չեն կարել։ Ինչպես ստացվեց, որ պատմական ճշմարտությունը խեղաթյուրելով հայտարարեցի, որ անխախտելի մասն է։ Չէ՞ որ Լեռնային Ղարաբաղը, Արցախը անկախություն ձեռք է բերել այն ժամանակ, դեռ ստատուս քվոն պահպանում էր սոցիալիստական, եւ որ առաջին միտինգները գնում էին անկախության մասին։ Այս պարագայում ամենահզոր երկրի երկրորդ դեմքը նման բան է հայտարարում։ Կարելի է ակնկալել, որ դրանցով պատերազմ է սկսվելու։ Երկու առաջ միջև Բայդենը դրա մասին ուղիղ ոչ թե ախտակեց, այլ հրաման իջեցրեց Թուրքիայի ոչ բարով նախագահ կոչվածը, որը ուղիղ ասեց Էրդողանը, բառացի եմ ասում նրա խոսքերը, դուք սկսեք, մենք ձեզ ամեն ինչ կօգնենք։ Մի րոպե, երկու օր առաջ միշտ ասել է, ասել է 10 օր 20 օր մի ամիս առաջ, ասելուց 48 ժամ հետո հրասարելուց խախտեցին Արցախի սահմանը։ Այսինքն, այս ամեն ինչի դեպքում մենք չտեսանք այն երիտասարդներին համապատասխան կառույցների ստեղծած, որոնք պետք է դուրս գային փողոց եւ ասեին, «Էս ի՞նչ հայտարարություն է, էս ի՞նչ է կատարվում»։ Ինչու պատերազմ, ինչու չեն խոսում խաղաղության մասին, խոսում են պատերազմի մասին։ Ծախտում չկա։ Չգիտես ինչու է պատերազմից հետո 4 օր գա։ Հիմա համոզվում եմ, որ պատերազմ չէ, դառնա թեթևակի սահմանի ծախտում են։ Մեր 15 տարեկան հայրուսները կանգնացրեցին այդ պատերազմը։ Միգուցե ճիշտ են գրում արդեն, ճիշտ են մտածում մարդիկ, որ ամեն ինչ ծրագրավորված էր։ Եվ այս ամեն ինչի կոնտեքստում շատ հետաքրքիր է, եթե մտնում ես համացանց, այդ համացանցը ողողված է հակառուսական հոդվածներով։ Նույնիսկ այնպիսի անմեղ բաներ կարող վերնագիր կարող են գրել, որ վերնագիրը ոչ մի կապ չունի նյութի հետ, միայն մարդը ջրների կարտա անցնի, այնքան որ խոսա Ռուսաստանից, ես Սևաստեն հնարույնս։ Գանք, հիմա երկու բան նախադասել ասեմ, գանք։ Ինչ ինչ գամ այդ հարցազրույցին։ Լինում են խոշորագույն հանդիպումներ, լինում են խոշորագույն պատմվածություններ, լինում են լրջագույն ռեգիոնալ դասավորություններ։ Այս մեր մամուլի ջատագովները, իհարկե այդ մարդիկ, ովքեր ֆինանսավորում են մեր մամուլը, ծպտուն չեն հանում։ Ոնց որ սրանց տարը թաղել են արդեն, ուրիշ բան մտածել չի լինում, չես կարողանում հասկանալ դեր, լավ, գնացին հանդիպեցին Պրահայում, ինչ է կա, ինչի մասին սրանք խոսացին, այստեղ Անուշը դեռ համաձայն է, ծպտուն չկա, պետք է ընդհանրություններ անենք, մենք էլ երկրորդական, երրորդական դեմքերով սկսում ենք խոսալ, թե մոտապես ինչի մասն է գնացել խոսալ, որտեղ Պրահայում խոսացնա գնացել տեխնիկական խնդիրներից։ Հիմա չէ, լավ չէ, ներողություն, ստեղ շատ կարող եք միտում կա։ Այսինքն երբ որ այս նորօրյա կոմսոմոլները ճակերտների մեջ անմիջապես չեն խոսում հերթական հաղթանակի մասին, անմիջապես դրոշները չեն ծածանում եւ շեփորները չեն հնչեցնում, ուրեմն մենք լրջագույն պարտություն ենք կրում այդ հատվածներում։ Եվ տեսեք, սկսած նախագահ Սարգսյանի իգտաթիռում տված հարցազրույցից մինչև այսօր մենք տեսնում ենք, որ ամեն օր մի բան կորցնում են, ամեն օր, ինչպես արտաքին քաղաքացիություն, այդ չեմ ասում ներքինը, ես դեռ կսպասեմ մի քիչ, կսպասեմ այն խոստումներին, որ որոշեն մի բան անել, բայց չնայած նախորդ հանդիպմանը ես ես ասացի խոսված ուղղաթիռից մինչև 54 դրամը վաճառվող ձուն ոչ մեկը ձեզանից մեկ տող չդրեց։ Ես իհարկե իմ կարծիք ունեմ, ինչու չդրեցին ձեր գլխավոր խմբագրերը իմ ասացի շուրջ, ոչ մի տառ անգամ չերա, թե ինչպես մարդ, որ պարբերաբար պարտություն ա գրել, ստեղ առաջ քաշեցին, սարկեցին նախարար տեղական, ինչևից է այս ամեն ինչը խոսում նրա մասին, որ մենք ամեն օր ավելի վատ վիճակի մեջ ենք ընկնում, քան ստեղ առաջի օրն էր։ Եվ այն հետևությունը, որ պետք է հանենք այդ պատերազմից 4 օրվա, այդ դաժանագույն պատերազմից,